Որն է հայկական սփյուռքի դերակատարությունը Հայաստանի Հանրապետության քաղաքական կյանքում։ Ժողովրդական սփյուռքի դերակատարությունը մինչ օրս միայն եղել է քթանկովի դերակատարություն։ Նոր որակի հայկական պետության ձևավորման համար նախախորհրդարանը կարևորում է սփյուռքի դերակատարությունը։ Ըստ նախախորհրդարանի հրավիրած քննարկման մասնակիցների առաջին քայլը մտածելակերպի փոփոխությունն է, որպեսզի սփյուռքահայը Հայաստանում իրեն տեր զգա։ Գործող համակարգի համար սփյուռքահայը մրցակից է։ Իրենք չեն ուզում, որ մի սփյուռքահայ գա եւ մի գործարան բացի։ Սփյուռքահայերի Հայաստանում ներդրում անելու, ապրելու եւ ստեղծագործելու համար անհրաժեշտ են մի քանի փոփոխություններ։ Առաջին երկխաղացությունը պետք է շատ հեշտ տրվի։ Իրենք պետք է այստեղ գան եւ կարողանան գործել, աշխատել եւ ապրել, ոչ թե գան եւ այսպես ասած իրենց գցեն։ Դեռ խորթային իշխանության ժամանակ ասում էր մի սփյուռքահայ, որ գալիս է Հայաստան, ասում է, այ ժողովուրդ, հոնտեղ կա շահագրգռվածություն։ Եկանք հոստեղ, շահագրված շահը մնաց հոնտեղ, այստեղ միայն գրգռվածություն է։ Նախախորհրդանի անդամ Սուրեն Գևորգյանը կարևորեց, որ նոր որակի ստեղծվող պետությունում լինի այդ շահը։ Սփյուռքահայրը կարողանա կապված լինի Հայաստանի հետ այս իրականությամբ, տնտեսական կապերով։ Դա ամենակարևոր հանգամանքներից մեկն է, որ կբերի սփյուռքի հային Հայաստան։ Հատվածներով Հայաստան։